ազգանունն ասեմ, կեղտոտ եմ։ Դե որ նրա համար ես եմ։ Ուրա, ինչ ենք ասել։ Երկիրը վաճառեց։ Ինչ ասում ա սուտ ասում, էլ ինչի համար ես նրան վստահ եմ։ Այն 18 թվին էլ չեմ ընտրել իրան, դրանից հետո էլ չեմ ընտրել, մինչև հիմա էլ չեմ վստահ։ Ես եղել եմ առաջի պատերազմի մասնակից, այս կառավարությանը ես ոչ մի բանի չեմ վստահ։ Ասում է, այնքան լավ խաղաղության պայմանագիր են կնքել, որ ադրբեջանցիները նախանձում են։ Դրա համար 2 օր առաջ աերոպորտը ճամփեն փակեցին մեր կռվող տղերքը։ Ադրբեջանցիները Երևանում դրոշը ավտոյի քամակի կապած բան են գալիս։ Լավ ա, չէ՞։ Շատ լավ ա, թող գան, թող գան, երևի իր համար լավ ա։ Թող գան, նա այդքան լավ մարդ ա, իր տղուն խի չպահում իր տանը։ Ինչի ա Արարատում, ինչ որ գարաժում մնում։ Հայկ ջան, այլընտրանքը ինչպես եք տեսնում։ Մենակ ինքը չլինի, ով ուզում ա գա։ Հա, Սերժն էլ չլինի։ Չեմ ուզում, չեմ ուզում։ Նոր ուժ եք ուզում։ Հա, ով ուզում ա լինի, մեկ էլ դոկն ա ոտիկան, էլ ես չգիտեմ։ Հա։ Թող Քոչարյանը գա, իրա տղեն գա, մենակ թե դրանք չլինի։ Այդ հեշտ ու հանգիստ հանձնին, չէ՞, կառավարությունը հանձնի տղան։ Հիմա տեսանք ինչ որ է։ Եթե իշխանափոխություն լինի, հայկական Արցախի էջը կվերաբացվի ըստ ձեզ։ Պիտի վերաբացվի, բայց չգիտեմ։ Այսինքն տեսնում եք հնարավորություն։ Հա, բա այդքան արցախցիները եկան ստեղ։ Պիտի հետ գնան իրաց տները։ Այդ ոնց է ադրբեջանցին ասում է, Հայաստանում ապրել եմ, իմ գյուղն է, թող մերոնք էլ ասեն, դրանք են մեր գյուղը, Սումգայիթը, Բաքուն, Կիրովաբադը, Շահումյանը, Արցախը լրի։ Չեն ուզում, չէ, մերոնք չեն ուզում։ Մեր Արծվաշենը չեն ուզում։ Ասում են, մեզ պետք չի, ինչ ենք անում։ Գա Սև լիճը ինչ ենք անում։ Դե մեզի պետք է սարերը ձյուն ա, ինչ ենք անում, պետք չի մեզ։ Թող տան։ Այսինքն ներուժ տեսնում եք դուք, որովհետև իրենք ասում են պարտված ենք, չենք կարող Ուժեղ չենք։ Դե չունենք։ Ինչի ենք պարտված։ Մենք չենք, ժողովուրդը չի պարտվել, զինվորը չի պարտվել, պարտվել է կառավարությունը, ինչի։ Երբ ցույց են տալիս Սովետաշենի զբիլանոցում պաշտպանության նախարարության ֆորմեք թափած։ Թափ թազա ֆորմեք, ինչի են թափել։ Չէր կարելի օգտագործել։ Կարելի էր, չէ՞։ Կամ են Մելքոնյան կա, նախկին պաշտպանության նախարարության, հա, Գագիկը, թիկունքի պետը։ Բայց նախկին չէր, առաջ թալանող ինքը չէ, որ զինվորների մատրասները հավաքում տան, երես փոխում, թազա երես դնում, դառնում էր թազա մատրաս։ Այդ ուր էր գնում այդ փողերը։ Այդ ձև թալանից են հետո ասում է, դե թալանվեց։ Ասում է, զենքը հո չենք վերցնելու, գնանք Բաքու, ազատենք մեր գերիներին։ Ինչ։ Ասում է, զենքը հո չենք վերցնելու, գնանք Բաքու, ազատենք մեր գերիներին։ Մեր գերիների։ Գագիկ Մելքոնյանն է ասում։ Բախի չգնալու։ Բայց ինչի իրանց գերիներին հետ տվին։ Իրանց մարդասպանից տեղից բռնին հետ տվին։ Ինչի լրիվ ականապատված դաշտերի քարտեզը հետ տվին։ Ինչի չպիտի գնան։ Բայց թե մեր նայեք, նրանք ոնց է ուրիշի համար գալիս են, մենք մերի համար չենք գնում։ Ասում են, նախ պիտի այնպես անեին, որ գերի չընկնեին, որ հետո Ոնց էլ հիմա ոնց գերի պատերազմ էր, ոնց չընկնեին։ Գերի չընկնեին, թող փակեին։ Ռուսին ասին, դու գործ չունես, գնաս տեղից, պետք չես դու։ Այդ ինչի Շուշիի փողերը հանելուց օդ փակվեց, կարողացան փակել, փողերը հանին, ուրա, բերին բաժանին մեզի։ Մեկն ու մեկը ստացել եք այդ փողից։ Քարամյանը բերեց, չէ՞։ Քարամյանը ինչա, Արգիշտի Քարամյանը։ Շուշիի բանկերից փողերը բերեց։ Դե թող գնա բերի։ Թող գնա դրից է գերիների բերի։ Եվրոպան կանգնում ասում է գերիների բաց թողեք, իսկ սրանք ոչ մի բան չեն ասում։ Այդ ձև պիտի լինի։ Շնորհակալություն։ Ֆրանենք ինձ։